Իսկ չի վախենում Վլադը քեզ էստեղ բերելով։ Չի մտածում, որ իր անպատասխանատու քայլերի համար կարող է հերը պատասխան տա։ Ես եմ Վլադին խնդրել, որ ինքը ինձ բերի այստեղ։ Վլադը շատ լավ գիտի, որ Էժանոյի համար շատ եմ անհանգստանում։ Նրա համար էլ բերել է։ Իսկ հիմա խնդրում եմ, անկեղծանակ, ասեք ինձ, այն, ինչը պատրաստվում եք Ժանոյին ասել։ Իսկ ես պարտավոր եմ քեզ այդ բանը ասել։ Դուք Ժանոյին եք պարտավոր։ Դե ուրեմն, երբ Ժանոն գիտակցության գա, ես ու Ժանոն կխոսենք այդ մասին, բայց միայն ես ու Ժանոն, որովհետև դա մեր խոսակցությունն է։ Իսկ իմ հարցին գոնե կարող եք պատասխանել։ Ժանոն ձեր տղան է։ Ժանոն ինձ համար տղուց առավել է ու միշտ էլ այդպես է եղել։ Ես իմ կյանքում նման դարափորձ արդեն ունեցել եմ։ Ինձ էլ են պահել ու սիրել, ինչպես կսիրեն իրենց սեփական աղջիկան։ Բայց հետո շատ բան պարզվեց։ Շատ բան։ Բարի կլինի այդ խոսակցությունը Ժանոյի մոտ չծավալենք։ Լավ։ Ես Ժանոյին շատ եմ սիրում և աղոթում եմ, որ նա փրկվի, որ որքան հնարավոր է շուտ դուրս գա այս վիճակից։ Ու Աստված չանի, որ Ժանոն ձեր որդին լինի։ Ալեքս հետրակիչ մեքենան ենք լվանալու։ Չէ։ Ո՞նց ես։ Լավ։ Եթե մեքենան լվալա պետ, կարակ ասեք թող քաշեն, ոնց տենում եք ազատ եմ։ Ես չեմ եկել, որ մեքենան լվալ տամ։ Այդ դեպքում ոչ մի բանով չեմ կարա ձեզ օգնել։ Ես քեզ հետ խոսամ։ Ես թվում է ձեր համար նորություն չի, որ ես ցանկություն չունեմ ձեր հետ խոսալու։ Ամեն անգամ քո հետ հանդիպման գալուց հույս ունեմ, որ մեր շփումները ավելի նորմալանալու են։ Բայց ամեն անգամ ավելի վատ ընթացք են ստանում։ Ես լավ առաջարկ ունեմ։ Դուք մի եկեք, իրար չտենանք, որ վատ բաներ էլ չստացվի, կլինի։ Դու հիմա ինձ ամենավատ առաջարկն արեցիր։ Ձեր համար մի գուցե, իմ համար ամենալավ առաջարկն էր։ Ես փոխել եմ իմ վերաբերմունքը քո հանդեպ։ Ուզում եմ, որ դու էլ ուրիշ աչքերով նայես ինձ։ Իսկ ես չեմ ուզում, ուրիշ։ Երբեմն ինձ իմ արամիկին ես հիշացնում, նրան ման անտակտ ես լինում։ Ցավալի է, բայց գենն է խոսում։ Ինչքան էլ ուզես, գեներից էլ հրաժարվել չես կարող։ Կարող եմ։ Չես կարող։ Կարող եմ։ Չես կարող։ Բաց թողեք։ Բաց թողեք, ես գործի մեջ եմ, դուք ինձ խանգարում եք։ Թքած ունեցի ես գործի վրա։ Ալեքս Հետրակիչի տղան չի կարա մոյկում աշխատի։ Ես աշխատում եմ ու ինձ հաճելի է իմ գործը, իսկ թե դուք ինչ կմտածեք, ես թքած ունեմ։ Ինձ հետ սենց չխոսաս։
Քո ավելորդ բաներ չասեց։ Չէ, ինչի։ Ինչ ես գույնը գցել։ Բայց վլատ ժանույն այդ վիճակով տեսնելուց հետո գույն գցելը նվազագույնն էր, որ կարար ինձ հետ լիներ։ Դե լավ, այդ քո ցանկությունն էր, ոչինչ։ Այն ցանկություններ ու դու չմերժեցի, մերսի քեզ շատ։ Ուղղակի ինձ մի քիչ վատ եմ զգում։ Չէ, ուզենա քեզ վատ դրության մեջ գցեի, մանավանդ պապայիդ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Հիմա իրան ձեռք չի տալիս պապայի հետ որևէ խնդիրներ ունենալ, որովհետև ինքն է պապայի ձեռքին նայում։ Հերս է համաձայնվել, որ Ժանոյին հիվանդանոցում պահի առանց որևէ մեկի տեղեկությունը։ Ինձ տուն կտանես, վատ։ Հա, կտանամ, մենակ նարվայնանում եմ, որ մտածում եմ մենակ ես լինելու։ Դե հա, եթե ես դուրը չբացեմ, ով պիտի հայտնվի տանը։ Լավ ասացիր, դուրը չբացեմ։ Դու ավելովա դուրը փակ պահի։ Հետ ասում ես, ինչ որ խասյաթում ես դուրը բաց թողնելու։ Հա, մանկուց է կարծովորությունը։ Լավ էլ մտքերս կարդում ես, գնացինք։ Ես մի նայր, ավուրաստանում ես, ինչի համար է զանգում նրան, մեկան աշատ արագ անգնում քո թակարդը, մեկան աշատ արագ է դարնում քո խոսկերի հավատացյալը, լրում եմ, որ չխանգարեմ։ Ալա, ոնց ես բալես։ Ես հետ ունեցած զրույցներից հետո ես ինձ միշտ շատ լավ եմ զգում, ուղղակի գերազանց։ Աղջիկս կարող է քեզ չհետաքրքրի, բայց ես գնում եմ Սևան։ Ինչի համար։ Դե մարդ կա, որ խոստացել է ինձ, բացահայտի այդ օրը, այդ պահը, երբ որ գորս մահացավ։ Ինչ։ Ինչ ասացիր։ Դե բանի հետ էլի, մեզ հայտնի Գուշակին, Գաբրիելի հետ։ Ես պայծառատես եմ, ոչ գուշակ։ Գնում եմ Սևան, որոշ պահեր վերապրելու և շատ բաներ բացահայտելու։ Գիտես չէ, ես չեմ կարող հետ երկար պտտվեմ, հիմա պիտի արդեն անցնեմ աշխատանքի։ Ասում եմ, ինչպիսի գլոբալ ու անսպասելի փոփոխություններ են տեղի ունեցել։ Ո՞վ կմտածեր, որ դու կաշխատես։ Պապան Արամիկից բացի ուրիշ մեկին կտեսնի, կնկատի։ Ավելին ասեմ, փող կտա։ Լավ, խնդրում եմ էլի փակի այդ թեմաները, դու ասա ինչ ես երեխու համար ընտրում։ Չգիտեմ, դեռ չեմ որոշել։ Աչքիս դու ոչ մի բանը չես ընտրելու։ Լսի, եթե չես ուզում ինձ հետ քայլել, գնա քո գործին, հա, ես ինքս կընտրեմ, ինչ որ ուզում եմ։ Դու չես քայլում, դու ժամանակ ես վատնում։ Ինչ ա, էլի պիտի գժական բաներ անես ու ինձ խայտառակ, ես ստեղ, մի արա։ Մոնիկա, ինձ թվում ա, մեզ հետևում են։ Նովելի, ով պիտի մեզ հետևի, խնդրում եմ։ Թողեք գնացեք, ես արդեն հոգնեցի ձեզ նույն բանը ասել, ուզում եք ձեզ մեկ ձեր լակոտին։ Ես ուզում եմ, որ դու ստեղ չաշխատես։ Լսեք, դուք շատ բան կարող ա ուզեք, դուք հաշվի առեք, թե ես ինչ եմ ուզում։ Դու շատ փոքր ես, որ մի բան ուզես։ Ես մեծ եմ, շուտ մեծացա։ Ստեղ արի։ Ինչքան խոսացի, հերիք էր, գնացեք, դուք ինձ խանգարում եք։ Գալիս եմ ես ու ասա արդեն, աղբեր ջան, պապա,
պապան։ Շպրոպ կայք շին է արա։ Պաստորան իրոքի ծերություն ես անում, ա։ Պաստորան չէ իր խապվում։ Ես քեզ համար ուրիշ ավելի լավ կյանք եմ ուզում։ Իմ կյանքը իմ սրտով է ու ինձ ձեռ է տալիս։ Բայց իմ սրտով չի։ Ես ուզում եմ քեզ համար մի բան արած լինեմ։ Ես ուզում եմ քեզ որպես հայր մի բան տված լինեմ։ Մի ասեք էլ, որ իմ հայրն եք։ Որ չասեմ, հայրդ եմ։ Դրանով կդադարեմ հայրդ լինելուց։ Դնայի, գրկեց արա, գրկեց արա, իմ պապան արա, ուրիշին գրկեց արա, պաստոր է դիյոքի ծերում տղայն խաղում արա, չեմ կարում նայեմ, չեմ կարում նայեմ. Բաղվածը թող աշխատի իրա համար, քրոջ համար էլ ժամանակ չունի։ Վլադ, թե դու… լավն է, ինձ խառնել չի կարելի։ Չէ, դու Վլադը չես։ Հեռու ինձնից, ես քեզնից վախենում եմ։ Իսկ ինչից ես վախենում։ Ես մարդ եմ, սովորական մարդ։ Չէ։ Ինչ է չէ։ Ես զգացի, որ ինձ հետևում են։ Դու էլ ինձ նման ես։ Ես քեզ նման չեմ։ Ու ես ահավոր վախենում եմ քո Վլադի ծայրահեղ նմանությունից։ Ո՞վ ասաց, որ մենք նման ենք։ Նման եք։ Ես ու դու ավելի նման ենք։ Ինչ ես ինձ հետևում։ Ինչ ա ուզածդ։ Վաղուց եմ քեզ հետևում։ Հասկացել եմ, որ մենք իրար հետ ընդհանուր բաներ ունենք։ Ձեր խոհեմությանն եմ թողնում, թե ինչ միջոցներ ձեռք կառնեք, իսկ ես կասկածներից խուսափելու համար անմիջապես պիտի վերադառնամ այնպես թաքուն, ինչպես եկա։ Նմանությունն է, որ այդքան զզվացնում է մեր Վլադիկին։ Ինչի ես ինձ հետևում, ինչի չես գնում ընտանիքիդ մոտ, որ ինձ ես… Ես ընտանիք չունեմ։ Դու ի՞նչ ունես։ Թողա։ Իսկ ինչ պետք է անենք, թողնենք, որ իրանք անպատիժ մնան։ Գիժ։ Ես գիժ եմ, հա, քո նման, մենք երբ շատ նման, արի քայլ։
Այո, ես զգում եմ այս վայրը, տեսնում եմ այս վայրը, այստեղ ճակատագիր է կործանվել, այստեղ աչար ուժը իր սև գործը տեսել։ Լոլոսի կարաս ավելի կարճ կոնկրետ խոսես, թե համբերություն ձեզ չապում։ Ալա համբերություն ձեզ չապում։ Նորից եմ ասում, ինձ լռությունը հարկավոր, ինձ մենակությունը հարկավոր, լռիր։ Ալա քեզ կարողա շատ բան հարկավոր լինի, բայց ինձ պետքա, որ ես իմանամ, ոնց ա սպանվել իմ որդին։ Մութա, մութա ամեն բան։ Այդ օրը խավար էր, ծովի ալիքները բարձրացել էին, նարան գրոհում էին ափը, ուրախությունն ու ողբերգությունը միասին ճանապար էին բռնել, հարսանիք էր և մահ, ուրախություն և տխրություն։ Ես քո ասածներից բան չհասկացա։ Որովհետև շտապում ես, շատ ես շտապում, ինձ էլ քեզ էդ շտապեցնում ես, Մոնթե։ Այո, շտապում եմ, ուզում եմ իմանամ, թե ոնց այս սպանվել որդիս, դո չնայած ինչ եմ ուզում իմանամ, լավ էլ գիտեմ էլի ոնց ասպանվել, հնալիքի լակոտն ասպանել, դու իմ գեզ չխել կասախի հելայիկա ազակոյեցտել։ Քեզ թվում է, որ դու բացահայտել ես ճշմարտությունը, եթե ես մշուշոտ եմ տեսնում այդ ամեն ինչը, դու ոնց կարող ես այդ բացահայտումը չտեսնել։ Լսեցիր, չէ դու լսեցիր, ամպերը բարկացան։ Ես չգիտեմ դու ինչ լսեցիր, բայց ես բան չլսեցի։ Ոնց է չլսեցիր, ամպերը որոտացին, Մոնթե։ Արա իմ էշ խելքը, որ քո հետ էլա հասաստ է։ Ճանշվում ես, չէ, խեղդվում ես, չէ, ու չես հասկանում ինչի համար, Մոնթե։ Ու գիտես ինչից եմ ճնշվում, այդ քո տարօրինակությունից եմ խեղդվում։ Չէ, ես չեմ խեղդում, որդուդ հոգին է խեղդում, Մոնթե։ Լսում մնո։ Լսում ես հոգու ձայնը։ Լսի, դու աննորմալ չես, կարող ինձ գժվացնես, էլ եմ դեից ընկնեմ։ Միանաս որդուդ առանց նրա վրեժն առնելու, Մոնթե։ Հա, ճիշտ ես, եթե ես այսքան ժամանակ իմացել եմ, ով արել, ու ես ոչ մի բան չեմ արել, ոչինչ չեմ ձեռնարկել, ուրեմն արժի, որ ես էլ մեռնեմ։ Բայց դու չգիտես ովը սպանել որդուդ։ Ոչ չգիտեմ։ Եթե գիտեիր, ապա ինչու հասանք էստեղ։ Այ ապրես, ես էլ եմ ինձ այդ հարցը տալիս։ Որովհետև կոնկրետ ոչինչ չգիտենք, ոչ ես, ոչ դու։ Հիմա ինչ կարող ասես, ալիքի լակոտը չի սպանել, ինքն իրա բերանով ասել։ Հանգարի, թող զգամ, թող տեսնեմ ես այդ օրը։ Ովերին ուժեր, ասեք ինձ օգնության, թույլ տվեք տեսնել այդ օրը։ Ինչ ժանոն չկա, սկսել ենք շուտ-շուտ հանդիպել, այն ինչ պիտի հակառակը լիներ։ Այն ժամանակ պիտի հանդիպեինք, որ իմանայինք որտեղ թաղած շանգլուխը։ Իսկ հիմա ձեր առաջ այնպիսի մի խնդիր կա, ու դրա լուծման համար մենք դժվար թե կարողանանք ինչ-որ կերպ ձեզ օգնել։ Թե ինչ խնդրի առաջ ենք մենք կանգնած, դուք չգիտեք, բայց դա ձեզ կհետաքրքրի։ Ինձ ոչ մի բան էլ չի հետաքրքրում, բացի մի բանից, ժանոից, ու մենակ ժանոյի դեպքում ես կարող եմ ձեզ ընդունել, եթե ինչ-որ ինֆորմացիա ունեք ինձ ասելու, հակառակ դեպքում ես ձեզ պարտավոր չեմ ընդունելու։ Հասկացեք, ժանոյի մահը մեր համար թարմ վերքա,
Իսկ դու գալիս եք ու ամեն անգամ բզբզում եք այդ վերքը։ Ինչ եկել եմ, հերթ չեք տալի խոսելու։ Խոսեք։ Հանգիստ խոսեք, մենք ձեզ չենք խանգարում։ Տեսնեք, ես անգամ ինչ հարցեր ունեք մեզ։ Այս անգամ հարցեր չունեմ։ Եկել եմ ասեմ, որ Ժանո Սերոփյանը պաշտոնապես մահացած չի համարվում։ Քանի որ դատապաշտական փորձակնության ընթացքում պարզվել է, որ մեքենայի մեջին Ժանո Սերոփյանի դինչ է։ Չկոնա, չկո, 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 ինչ կար պրծավարա։ Հիասեն մի քիչ վստանախի են կլուբում փչիր գնացյանին, ես դու բեսա ամպուժեղ տղա է իրարա։ Չողեք։ Ես ինչ կար ես ինձ ատում։ Հի, ատելու կամ զզվելու պատճար չում եմ։ Երևի ունես, ես կարաս ներես, չէ, կամ գոնե ընդունես իմ օգնությունը։ Ինչքան եմ ասել ու ինչքան պիտի ասեմ, որ ինձ պետք չի ձեր օգնությունը։ Սխալ բան օգտագործեցի։ Սա օգնություն չի։ Սա իմ պարտականությունն է։ Ես ազատում եմ ձեզ ձեր պարտականություններից։ Ինչի՞։ Վախենում ես Արամիկից։ Իմ երեխեքի ռեակցիաներից ես վախենում։ Ես նույնիսկ ձեզնից չեմ վախենում։ Ես իմ ասել եմ, որ Արամիկը նորից եկել է ձեր տուն, որ կինս հանդիպել է մորդ։ Եթե ձեր տղեն հեռու չի մնացել մեզնից, ես խոստանում եմ, իր համար վատ կլինի, ես կսպանեմ իրան։ Գնամ չգնամ, գնամ չգնամ, գնամ չգնամ, գնամ։ Դա ինչ ես ընգես բրասլետի խելքին, արա, քիչ խելքով մտածի էլի։ Համել իմա, որ գնացիր, սպասի թող հայրիկը որդյակից բաժանվի, նոր կեթաս քո հարցերը կլուծես։ Սպասի մի քիչ, սպասի Խելոք ջան։ Շատ անգամներ եմ ես Արամիկին զուշացրել, որ քեզնից հեռու մնա։ Մենակ ինձնից չէ, մորից ես էլ։ Ինքը եկել էր ու ես անգամ էլ մորս էր կպել ու ես իրան կսպանեի, եթե մերս չկանգնացնեն ինձ։ Ապրի մամատ, փրկել եմ երկու տղերքի կյանքը։ Ես ձեր տղեն չեմ։ Արամիկին ես անգամ ուրիշ ձև եմ զգուշացրել, նա այլևս քեզ չի խանգարի։ Եթե ինքը ինձնից հեռու մնա, առաջին հերթին իրան լավություն կանի։ Ինձ հնարավորություն տալու մասն էլ մտածի։ Ես շատ անկեղծ եմ եզուր քեզ հետ, ինձ շատ հազվադեպ կգտնես անկեղծ։ Պայմանավորվել էիր պապայի հետ։ Հա, արա, ինչ ես ապուշի պես դեմքիս նայում։ Արա, ես կպած ուզում ես հորս տանես, հա, վրիցիս։ Ալիքս հետրակիշ տեսակ, Արամիկն էլ էր ընտեղ։ Ինչ։ Հետ դարի։ Լավ։ Բայց չէ, քո ուղեղը չի մտնում, արա։ Հավաքվիս թե իծարա, ուրադդ քաչի։ Արա, ես ո՞նց ես խոսում, այդ ես սարա։ Արա, այդ ո՞նց ես խոսում, այդ ես սարա։ Արա, այդ ո՞նց ես խոսում, այդ ես սարա։ Արա, հերիա։
Ամեն ինչ սկսվեց շատ պատահական, հանդիպումնել էր շատ պատահական, որդուդ ու նրա սպանողներին։ Նրան սպանողներին? Ինչի քանի հոգի են եղել նրան սպանողները։ Ես տեսա նրան։ Ում տեսար։ Քո հետ եմ ում տեսար։ Լռություն պահպանիր, խնդրում եմ։ Դա ինչ եկել ենք լռություն ես պահանջում, կոնկրետ ոչ մի բան չես ասում։ Որովհետև չես թողնում, խանգարում ես դու ինձ։ Լսի, քո հետ եմ ում տեսար, ասա։ Որդիդ շատ անմեղ էր, շատ մաքուր էր, պետք չէր նրան այդ օրը եկեղեցի գնալ։ Ուրախ չեք։ Ուրախությունից ուշքի չեն գալի։ Ուրախ ենք, պրոստը չենք կարողանում հավատալ։ Հավատացեք, որովհետև փաստերով ապացուցված բան են ձեզ ասում։ Բայց ինչի համար եք այդպես հանգիստ նստել։ Գնացեք ճշտեք, հասկացեք ոնց է այդ ամեն ինչը կատարվել, ու եթե իսկապես Ժանոն ողջ է, ինչի համար այսքան աղմուկ անեցիք։ Բա ով է այն դին, որ հայտնաբերել եք այդ ավտոյի մեջ։ Որ խնդրենք, մեզ մենակ կթողեք, որ լիաթոք ուրախանանք։ Լավ, ինձ թվում է մենք էլի կհանդիպենք։ Աման չպորտկաս։ Արա դու գոնե մի պատճառ կասես ինձ չպորտկալու համար։ Լև, իրանք մերդեն ոչ մի բան չունեն, լավ ասեցիր։ Դե հիմա թող գնան ու պարզեն, ով էր մեքենայի մեջ։ Ես էլ կուզեի քեզպես այդպես հանգիստ ապրել։ Հեսա մի երկորից սա նորից իր այդ տխուր ռոժով կգա ու կասի, մեքենայի մեջ հայտնաբերված դին գեներալն է։ Պապաճան, ուզում ես ինչ դուս պանի, բայց խնդրում եմ սրան հերություն վիարատում է Ինչա պատա, ինչա կատարվի արստեղ։ Իշլավ ժամանակ հայտնեցիք, պարոն ոստիկան, ճիշտ ժամանակին եկաք։ Ես ես չեզ ուշացրի, որ չմոտեր ասես երեխում, չասի հեռում ունամ։ Ես ուշացրես թե չէ, որ վատ կրնի քեզ համար։ Ասացիք, որ ոշման ես։ Պապա։ Ես երեխեն զողա, այսան զողա։ Հիմա մենք բոլոր կյապում բաժին հետագա պարզաբանումների համար։ Տանեք, պապա, տանեք։ Papa, ուր ծանեն, ծանը ծանեն, զողը ես եմ, բայ ես եմ դու շացել, արա! Հանգիր! Ուրետ!
Հավանում եք։ Եթե դժգոհություններ կան, կարող եք արտահայտել։ Խնդիր չկա։ Ասեմ ավելին։ Ձեզ համար բնականան դուք ինքներդ կարող եք ընտրել, որը ձեր սրտով կլինի։ Բայց ով ասաց, որ մեզ տունա պետք։ Մենք տուն ունենք։ Բայց այդ ինչ տունա որ։ Ինչ որ է, մեր սրտովա։ Մեր համար լավ էլ հարմար տունա։ Լավ էլի հենո, հերիքա։ Իրան հաստատ այս համեստությունը կկործանի։ Մեր օրերում դա ընդհանրապես պետք չի։ Բայց այդ համեստությամբ կարելի է հպարտանալ։ Դե հա, իրականում ես հպարտանում եմ և իմ ընտրությունը պատահական չի։ Լավ, Մոնիկա, գովքս հետո կանես, չեն եք ինձ ուզելու դրե, գովում ու գովում ես։ Բայց աղջիկը ինչ վատ բան անում որ, գովում է։ Պապ, մեզ ես տունը պետք չի։ Պետք է։ Հենրի, ով չի ուզում նորմալ, վերանորոգված, էլիտար բնակարանում ապրել։ Ով չի ուզում նորմալ ապրուստ ունենալ, կասես ինձ։ Բոլորն էլ ուզում են, բայց ուզենալը շատ քիչ հա, այդ ունենալա պետք։ Բայց դուք ունենք։ Չէ, չունենք, այդ դու ես ուզում մեզ նվիրես, իսկ ես ճող նվերներ չեմ ուզում ընդունեմ։ Ինչի համար, կարաս ասես։ Որովհետև ես սովոր եմ ինքնուրույն հասնեմ ամեն ինչի։ Էլի ապրի։ Բայց եթե նորմալ տանն ապրելու հնարավորություն ունես, ինչի ես հրաժարվում։ Իմաստը ո՞րն է։ Իմաստ կա իմ համար։ Իսկապես կա։ Եթե թող լինի։ Բայց դու ինձ մի վիրավորի։ Իմ առաջարկից հրաժարվելով դու ինձ վիրավորում ես։ Մենք ընդունում ենք ձեր մեծ նվերը և ես իմ ու Հենրիանից շնորհակալություն եմ հայտնում, հայրիկ։ Ես գիժեմ, հա, քո նման, մենք երբ շատ նման, այք հայրիկ։ Միավորվենք, որ օգնենք իրար։ Սոսին կհանեմ, իսկ Արամիկի հետ թող վարվեմ ոնց հարկնը, թող պատժեն, որ դա կյանքում գոնը մեկ անգամ զգա պատժի զորեղ ուժը, թող տեսնի, թե ինչ կարա լինի իր հետ, եթե ես ձեռքերս լվանամ։ Եա, ես հանկարծ հիշեցիր, որ հայր ունես։ Ես գոնե երբեմն հիշում եմ, որ հայր ունեմ, բայց դու լրիվ մոռացել ես, որ աղջիկ ունես։ Իմ լակոտները իրանց ընենց են պահում, որ ես ստիպված մոռանալ եմ ուզում դրանց։ Երևում ա, պապա, երևում ա, որ մոռացել ես։ Բոլորն են մոռացել, որ մեր հայրը Ալիք Սեթրակիչն ա։ Դու գոնե գիտես ինձ այդ տանը ոնց են վերաբերվում։ Իսկ ով հիվանդանոցից վերկացավ ու չորեքթաթ վազեց նրանց տուն, հմ։ Ինձ այն թույլտվություն հարցրեցիր, որ գնացիր։ Իհարկե չէ։ Իսկ ես ինչի՞ պիտի հետաքրքրվեմ, թե դու ընդեղ ոնց ես ապրում, կամ քո հետ ոնց են վարվում։ Բայց դու հետաքրքրվի էլի, պապա։ Իրանք ինձ հետ ավելի վատ են վարվում, քան սովորական մարդիկ փողոցային շներին։ Լավ են անում, եթե դու քեզ հարգել չգիտես, ուրեմն ինչ որ անում են, ճիշտ են անում։ Քեզով էր ասում, ելնեիր, արժանապատվություն դնեիր մի կողմ ու շան նման վազեիր նստեիր դրանց դռան տակ։ Եթե դու հետևողական լինեիր, պապա։ Տիա, իմ հետևողական լինելը կարար ստիպեր Վլադին, որ սիրեր քեզ։ Կարող էր չսիրել, բայց կհարգեին ու կվախենային, իսկ իրանք լրիվ թքած ունեն։ Դու իհարկե թքած ունեն, որ Վլադին Ադամն ուղարկում է Ամերիկա։ Մարդիկ բոլոր պայմանները ստեղծում են այդտեղ, որ դու քեզ ոչնչացած զգաս։ Չես օգնում, հա, ինձ։ Յա, էդ չէիք ասի, ինչպես օգնեմ ձեզ։ Չես ուզում աղջկատ օգնել։ Լավ, մի օգնիր, ես ինքս իմ հարցերը կլուծեմ։ Դե, չուրախացնենք քեզ միատ, Վլադիկ,
Alo? Alo? Ինչ կա, ո՞նց ես, բրատ. Ո՞վ ա. Դու ես. Դու խոսում ես քեզ հետ. Ո՞նց որ արդեն հասկացա ու մետ գործում եմ. Դու քեզ հետ դեռ խոսում ես, որ բանա ասնի գործին, հաստատ լավ չլինի քո համար. Ինչով երբ ես հետս պատրաստվում մուկն ու կատու խաղալու? Կարող ա հանդիպենք դեմ առ դեմ, ասես ինչ ես մտածում իմ մասին. Ես իմ, ուղղակի ես հիմա պարապ չեմ. Իմ գործը թողես քո գործն եմ անում. Ինչ? Սիրածը աղջկան եմ բերել Սևան. Ասում եմ արի երիս չնեղանանք, ես Ադանեին պահեմ ինձ, դու էլ քո Կարմենին վերցրու։ Ալո, ինչ ասեց արա, անհանգիստ աղբերս, անհանգիստ աղբերս, արա դու վերցրա հետ հեռախոսըդ, չէ ձև չկար, Ադանեն առանց ինձ ասելու չէր կարա Սևան գնար. Ես կարծես թե սխալվել եմ։ Դա դու կարաս ավելի արագ խոսես։ Այդ խավարում ես հազիվ եմ կարողանում զանազանել մարդկանց դեմքերն ու կայլերը։ Էնպես որ ավելի արագ չեմ կարող մոնթե։ Լսի, մենակ մի բան եմ ուզում իմանամ։ Դու ասիր որդուդ սպանողները, բայց ին որդուն մի հոգի ա սպանել։ Ոչ, նրանք երկուսն էին, որդի թակարդում էր երկու վատ մարդկանց կողմից։ Լսի, դու հաստատ տեսնում ես այն, ինչ որ ասում ես, թե խելքիդ ինչ բրդում ասում ես։ Եթե դու ինչ չես հավատում, ավելի լավ է ես վերադառնամ քաղաք, Մոնթե։ Չէ, ես լսում եմ քեզ, ասա, պատմի, խոսա։ Որդուդ սպանողները երկուսն են, ահա, ես տեսում եմ նրանց, Սևահերն ու Գանգրահերը, նրանք ուզում են ճնշել, ռեցնել քո պարզամիտ որդուդ։ Սևահեր ու Գանգրահեր։ Իսկ ավելի կոնկրետ, նրանցից ո՞ր մեկը։